44-օրյա պատերազմում զոհված դաշնակահար Լևոն Հովհաննիսյանը այսօր կդառնար 21 տարեկան։ Նրա զոհվելուց հետո ընկերները որոշել էին հիմնել Լևոնի անունը կրող արվեստի դպրոց, որը գործում է արդեն 2 տարի։ Եվ հենց այստեղ ծնողներն ու ընկերները հատուկ միջոցառում են կազմակերպել Լևոնի ու մեր մյուս հերոսների պատվին։ Լևոն Հովհաննիսյանը 44-օրյա պատերազմում զոհված հերոսներից է։ Ընկերներն ու հարազատներն այսօր նշում են Լևոնի 21-րդ տարեդարձը։ Անուն հայրենիքի գիտակ սապրծավելը դա նշանակում է, դա մեր ամենամեծ գանձն է, որ մենք պարտավոր ենք արժևորել, պարտավոր ենք նրանց հիշատակը վարպահել։ Իմ լավագույն աշակերտ եմ համարել, սովորել է լավ, հավասարակշռված, կազմակերպված, շատ զգայուն մարդ, իր եղբայրն է մեր դպրոցում ուսանում և կարծես Լևոնի կերպարը անդադ մեր աչքի առաջ է։ Լևոնի զոհվելուց հետո ընկերները որոշում են հիմնել նրա անունը կրող արվեստի դպրոցը։ Լևոնը դաշնակահար էր, ուստի որոշեցին հենց մշակութային դպրոց հիմնել։ Տնօրեն Տիգրան Բարսեղյանի խոսքով շարունակում են Լևոնի կիսատ թողածը։ Լևոն Հովհաննիսյանի անվան կրթարանը արդեն 2 տարեկան է։ Մենք կարծես թե ավանդույթ ենք դարձնում նմանատիպ միջոցառումներ կազմակերպելը։ Նվիրված Արցախյան 44-օրյա պատերազմի և ուղարթի հերոս տղաներին։ Միջոցառմանը ներկային հերոսի ծնողներն ու ընկերները, ելույթ ունեցան նաև Լևոն Հովհաննիսյանի անվան կրթահամալիրի սաները։ Սիլվի Մուրադյան, Արթուր Ավագյան, ժամը լրատվական